Ինչու է կարևոր օտար լեզուներով աղոթելը։ Օտար լեզուների աղոթքը մեր ժամանակներում շատ եկեղեցիների բաժանության, իրար հետ չհամաձայնվելու, իրար չընդունելու պատճառ է դարձել։ Օտար լեզուների աղոթքը նկարագրվում է Աստվածաշնչում առաջին Կորինթացիս 12 և 14-րդ գլուխներում, հիմնականում այդ երկու գլուխներն են, բայց ոչ միայն, որովհետև մենք տեսնում ենք Գործ Կառաքելոցում, Հռոմեացիս թղթում այս պարգևի դրսևորումները, ուղղակի բացատրությունը ավելի հստակ դրված է հենց առաջին Կորինթացիս 14-րդ գլխում։ Ինչու է օտար լեզուների աղոթքը կամ օտար լեզուների պարգևը այսպիսի բանավեճերի և անգամ բաժանումների պատճառ դարձել, որովհետև որոշ եկեղեցիներ ունեն այս պարգևը և որոշ եկեղեցիներ չունեն այս պարգևը։ Որոշ եկեղեցիներ հավատում են, որ այս պարգևը գործում է և խնդրում են ու Աստծուց ստանում են, որոշները չեն հավատում և վարդապետական հիմնավորումներ ունեն, թե ինչու չի գործում, և նրանց էլ, ովքեր որ ընդունում են այս պարգևը, համարում են այսպես շեղված եկեղեցիներ։ Իրականում անկեղծ հավատացյալը պետք է կարողանա վեր կանգնել իր եկեղեցու սովորեցրածից, որովհետև պատմությունը ցույց է տալիս, որ եկեղեցիները ոչ միշտ է, որ ամբողջական ընկալում են ունեցել Աստվածաշնչյան ճշմարտությունների վերաբերյալ։ Եվ եթե 200, 300 կամ 1000 տարի հետ գնանք եկեղեցու պատմության մեջ, ապա կտեսնենք, որ որոշ բաներ եկեղեցիները, որ այն ժամանակ հասկացել էին որպես ճշմարտություն, հետո հասկացել են, որ այդտեղ սխալվել են։ Եվ հնարավոր է, որ մենք էլ այսօր ունենք բաներ, որոնք վստահ ենք, որ ճշմարտություն է, բայց հետո կհասկանանք, որ դա այդպես չէր։ Դրա համար ոչ թե մենք պետք է մեր եկեղեցական վարդապետությունը դնենք ամենաբարձրը, այլ Աստվածաշնչի խոսքը դնենք ամենաբարձրը։ Եվ այստեղ խոնարհություն է պետք, որովհետև եկեղեցական պատկանելությունը մարդուն հպարտացնում է մեր եկեղեցին ավելի ճիշտ է, քան թե ձեր եկեղեցին։ Իսկ Աստվածաշնչյան ճշմարտությունը մեզ խոնարեցնում է։ Գուցե ես ամբողջը լավ չեմ հասկացել։ Եվ այս խոնար մոտեցումով, եթե մենք նայենք լեզուների պարգևին, ապա հստակ տեսնում ենք, որ լեզուների պարգևը մարդու հավատացյալի հոգևոր աճի հարցում կարևորագույն պարգև է։ Եվ բոլոր են մարդիկ, ովքեր ասում են, որ լեզուների պարգևը այն ժամանակ անհրաժեշտ է եղել և հիմա անհրաժեշտ չի, իրանք հիմնավորում են, որքանով ես տեղյակ եմ, հիմնավորում են, որ այն ժամանակ լեզուների պարգևը, օտար լեզուների պարգևը այլ երկրներում, այլ ժողովուրդներին ավետարանը հասցնելու համար է եղել։ Բայց եթե անկեղծ այս խոնար մոտեցումով մենք կարդանք առաջին Կորինթացիս 14-րդ գլուխը, կտեսնենք, որ լեզուների պարգևը գրված է անձի շինության համար է։ Եվ եթե որևէ մեկը պնդի, թե լեզուների պարգևը այլևս արդիական չէ, ուրեմն անձի շինության, անձի հոգևոր աճի ու հասունության պահանջը վերացել է։ Բայց քանի որ ակնհայտ է, որ անձի շինության պահանջը, հոգևոր հասունության կարիքը չի վերացել, ապա մենք իրավունք չունենք ասելու, թե Աստված այդ պարգևը այսօր չի տալիս։ Այսինքն խնդիրը այստեղ գալիս է պարգևի իմաստից, նպատակից, ինչի համար է Աստված
Սուրբ Հոգու այս հրաշալի պարգևը տվել եկեղեցուն։ Ընթերցենք խոնարհությամբ առաջին Կորինթացի 14-րդ գլուխը, և ընդեղ սևով սպիտակի վրա պարզ գրած է, որ լեզուների պարգևը, օտար լեզուների պարգևը անձի շինության համար է։ Պողոս Առաքյալն ասում է, որ կամենում եմ, որ բոլորդ աղոթեք, և բոլորիցդ շատ ես եմ աղոթում։ Եթե մենք սա հասկանանք, և խոնարհաբար ոչ թե հպարտությամբ մեր եկեղեցին ամենաճիշտն է, այլ խոնարհաբար ասենք, Տեր, դու խոսիր մեզ հետ, ոչ մեկին ապացուցելու համար չեմ ուզում, դու խոսիր ինձ հետ, կա այս պարգևը, եթե կա, ապա ես ուզում եմ, եթե դա անձի շինության համար է, ես կարիք ունեմ, որ իմ անձը շինվի, ես կարիք ունեմ, որ իմ անձը հասունանա։ Եվ լեզուների պարգևի էությունը նույնպես այդ 14-րդ գլխում, այդ հրաշալի գլխում նկարագրվում է, որ օտար լեզուներով, երբ որ մենք աղոթում ենք, մեր հոգին Աստծուն այնպիսի բաներ է աղոթում, որը մեր միտքը չի հասկանում։ Եվ տեսեք, ենթադրենք, մարդը ունի հպարտության խնդիր, և իր հպարտությունը իրան կուրացրել է, և ինքը չի հասկանում, որ ինքը պիտի աղոթի այդ հպարտությունից ազատվելու համար, և եթե իր մտքով աղոթի, ինքը կաղոթի տարբեր կարիքների համար, բայց երբեք չի աղոթի իր հպարտության համար, և հոգին գիտի, և հոգին լեզուների աղոթքի ժամանակ աղոթում է բաներ, որը մեր միտքը չի հասկանում։ Սա հրաշալի պարգևը, և ինչու է կարևոր օտար լեզուներով աղոթելը, որովհետև մենք ինքներս տրամաբանորեն չհասկանալով օգտվում ենք աստվածային գիտելիքից, որովհետև հոգին հոգու բաները քննում է, և հոգին գիտի բաներ, որ մեր միտքը չգիտի, և մենք աղոթում ենք մեր տրամաբանությունից և մեր բնական գիտելիքից, բնական ընկալումից դուրս եղող բաների համար, և սա հրաշալի պարգևը, և սա նվերա Աստծուց ամեն հավատացյալի, և հրաշալի կլինի, եթե ինչ-որ մեկը իր սրտում կասկածներ ունի, որովհետև այսօր շատ է բամբասանքը լեզուների պարգևի հանդեպ, և շատերին վախեցնում են, ասում են, որ դա չարից է, հանկարծ չաղոթես, անգամ այդպիսի ճակերտավոր խիզախ հավատացյալներ կան որոշ եկեղեցիներում, որ ասում են, դա սատանայից է, ես կվախենայի այսպիսի բան ասել, որովհետև Սուրբ Հոգու պարգևին անվանել սատանայից շատ-շատ վտանգավոր մի բան է։ Եվ քանի որ այսպիսի չարախոսություն կա այս պարգևի հանդեպ, և մարդիկ հպարտությունից դրդված ասում են, այդ ինչպես է ձեր եկեղեցում գործում, ա մեր եկեղեցին այսքան տարվա եկեղեցի է չի գործում, հաղա դու Աստված ձեզ ավելի ա սիրում, քան թե մեզ, հնարավոր չի այդպիսի բան, իհարկե հնարավոր չի, որ Աստված մեզ ավելի սիրի, քան թե ձեզ, և հնարավոր էլ չի, որ մենք ավելի լավն ենք, քան թե դուք, բայց հնարավոր է հետևյալը, մենք հավատում ենք այս պարգևին, և խնդրում ենք, և ստանում ենք, դուք չեք հավատում, չեք խնդրում, և չեք ստանում, սա ձեզ ավելի վատը չի դարձնում, սա ուղղակի պիտի մեր երկուսին, լեզուների պարգևը ընդունողներին և չընդունողներին մղի խոնարհության, և մեր եկեղեցական վարդապետությունները մի կողմ դնելով կարդանք Աստվածաշունչը, և հավատում եմ, որ Աստծո խոսքը անբեկանելի է, ով խնդրի, նրան կտրվի, ով թակի, նրան կբացվի, ով փնտրի, նա կգտնի։ Եվ եթե այսպիսի խոնարհության սրտով կարդանք, իսկ ես գիտեմ, որ օտար լեզուների պարգևը չընդունող եկեղեցիներից բազմաթիվ վկայություններ կան, երբ մարդը իր եկեղեցին չի հավատացել, բայց ինքը խնդրել է Աստծուց և ստացել է այս պարգևը, և սա հրաշալի պարգևը, սա մեծագույն պարգևը չի, որովհետև հենց առաջին Կորինթացի 14-րդ գլխում գրված է, որ
Մարգարեությունը ավելի մեծ է, քան լեզուները։ Եվ մենք, ահա, լեզուները ընդունող եկեղեցիներում էլ այս սխալը կա, որովհետև մեծ փափագով փափագում են լեզուների պարգևին, բայց մյուս պարգևներին չեն փափագում։ Լեզուներին հավատացող եկեղեցիներում էլ լեզուներով խոսելը դարձել է հոգևորության չափանիշ։ Ոնց, այսքան տարի ես եկեղեցում դեռ լեզուներով չես խոսում, այտես այն մեկը խոսում է, ուրեմն ինքը քեզանից ավելի հոգևոր է։ Այդպիսի բան չկա, սիրելիներ։ Եկեք չհպարտանանք, եկեք խոնարհության մեջ մնանք։ Լեզուներով պարգևը հրաշալի պարգև է, անձի շինության համար է, յուրաքանչյուր մեկին կարա տրվի այդ պարգևը։ Գործկառակելոցում 4 տեղ նկարագրվում է Սուրբ Հոգու մկրտությունը և որպես նշան Սուրբ Հոգու մկրտությունը, մկրտության 4-ից 3-ում հստակ գրված է, որ լեզուներ էին խոսում, օտար լեզուներ էին խոսում, 4-ում էլ գրված է, որ այնպիսի մի բան տեղի ունեցավ, որը երևում էր, երևացող էր, ակնհայտ էր, այնտեղ կանգնողները տեսան, համոզվեցին, ինչ-որ մի բան տեսան և համոզվեցին, որ Սուրբ Հոգով մկրտվել են։ Ահա այսպիսի հրաշալի պարգև է, և կարևոր է լեզուներով աղոթելը, կարևոր է այս պարգևը ստանալը, որովհետև նախ Աստվածաշունչը Պողոս Առաքյալի շուրթերով ասում է, որ կամենում եմ, որ յուրաքանչյուրդ աղոթի, իսկ եթե յուրաքանչյուրը չաղոթի, սա փրկության հարց չի, ոչ էլ հոգևոր աճի կամ դիրքի հարցը, ես աղոթում եմ, դու չես աղոթում, հպարտանալու արջի, բայց սա ցանկալի է, որ այս հրաշալի պարգևը յուրաքանչյուրը ունենա։ Տերը խոնարհություն տա մեզ, որ այս պարգևով մենք միաբանվենք, այլ ոչ թե բաժանվենք։